Այսօր բազմաթիվ գորիսեցիներ այցելեցին նահատակած հուշահամալիր և ծաղիկներով խոնարվեցին Եղեռնի զոհերի հիշատակին։ Գորիսի տարածաշրջանի հոգևոր հովիվ դեր Շիրակ Քահանախանոյանը կատարեց զոհերի հոգեհանգստյան արարողություն։ 1915 թվականը դարձավ հայ ազգի համար ճակատագրի ջրբաժան։ Օսմանյան կայսրությունում իրականացված ցեղասպանությունը առ այսօր հայության ճակատագրի ամենացավոտ վերքն է։ 1.5 միլիոն հայերի կյանք։ Կյանք, որ այսօր փշրված հոգիներ են։ Կյանքեր, որ այսօր ամբողջ աշխարհի փյունիկ են դարձել։ Դեգերված հայ կյանքն է այսօր։ Եվ այդ դեգերումի համար մենք պիտի խնկարկենք, մենք պիտի առաստված աղոթենք, որ չկրկնվի այն այլևս հայ կյանքում։ Հարթանք Աստծուն, հարթանք մեր ժողովրդին, որպես մենք կարողանանք մեր ուժերով, տնտեսությունով, մեր միասնությունով ուժեղանալ, կայունանալ և ապացուցենք ոչ համար ժողովրդին, որ այո, ողբը դաս է բոլորի համար, դառնություն է բոլորի համար և մենք պետք է այնպես հանուն խաղաղության համար ամեն ինչ լավն անելու համար։ Այս օրը կարելի ասել հայերի սուքի օրն է, ու մենք յուրաքանչյուրը սպարտավոր ենք մեր հարգանքը մատուցենք զոհվածների հիշատակին, և այդ իսկ պատճառով մենք այսօր այստեղ ենք։ Ջենին Ամերիկայից է, ասում է, «Վերջերս եմ Հայաստան եկել, հասցրել եմ հասկանալ, թե որքան մեծ ցավ է ապրում հայ ժողովուրդը»։ Ես բերել եմ ծարիքներ հայերի համար։ Աշխատանքային կոլեկտիվների, համայնքային իշխանությունների, ներկայացուցիչների, զինվորականների, համայնքի հարյուրավոր բնակիչների հոսքը դեպի նահատակած հուշահամալիր ցույց տվեց բոլորի միասնական դիրքորոշումը հայոց ցեղասպանության վերաբերյալ։